Ապրիլի 14-ին ներքին գործերի նախարարի տեղակալ Արմեն Ղազարյանը եւ Հայփաս ընկերության ղեկավար Ռեջիս Բուշեն հանդիպել են ամերիկյան համալսարանի ուսանողների հետ։ Բանախոսները կիսվել են վիզաների ազատականացման գործողությունների ծրագրի շրջանակում նախատեսված կենսաչափական համակարգի ներդրման ընթացքի մանրամասներով։ Փոխնախարար Ղազարյանը նշել է, որ գործողությունների ծրագիրն ամբողջ ծավալով Հայաստանի կառավարության հանձնառությունն է եւ դրա արդյունավետ իրականացման համար մոբիլիզացվել են առկա բոլոր ռեսուրսները։ Ներքին գործերի նախարարի տեղակալը ներկայացրել է հանրային մասնավոր գործընկերության շրջանակում իրականացվող բարեփոխումները, կարևորելով տարբեր ուղղություններով իրականացվող թվայնացման աշխատանքները։ Անդրադարձ է կատարվել պետություն մասնավոր գործընկերության ծրագրի շրջանակում մեկնարկած շինարարական աշխատանքներին։ Երևանում քաղաքացիների համար մատչելի եւ բանուկ հատվածներում կստեղծվեն 2 ընդարձակ գրասենյակներ, հագեցած ժամանակակից տեխնիկայով, կենսաչափական տվյալների հավաքագրման բոլորը մեկում ինքնասպասարկման սարքերով, կահավորված սպասասրահներով եւ միջազգային չափանիշներին համապատասխան աշխատանքային պայմաններով։ Եվս 21 գրասենյակներ կբացվեն մարզերում նույնանման կահավորանքով եւ վերազինմամբ։ Հայփաս ընկերության ղեկավար Ռեջիս Բուշեն ներկայացրել է հանրային մասնավոր գործընկերության մոդելը, ընդգծելով դրա կարևորությունը ժամանակակից կառավարման եւ տեխնոլոգիական զարգացման մեջ։ Պայմանավորվածություն է ձեռք բերվել շարունակել նման ձևաչափով քննարկումները, խթանելով երիտասարդական ներուժի ակտիվ ներգրավվածությունը բարեփոխումների գործընթացին։ Համակարգի ուժը վստահության մեջ խորագրով ներքին գործերի նախարարության տարեկան համաժողովը հնարավորություն տվեց ամփոփելու նախարարության գործունեության արդյունքներն ու իրականացված բարեփոխումները, ինչպես նաև նախանշելու համակարգի զարգացման հետագա ուղղությունները, որոնց հիմքում քաղաքացի պետություն հարաբերություններում վստահության ամրապնդումն է։ Մասնակցում էին օրենսդիր եւ գործադիր մարմինների, միջազգային գործընկեր կազմակերպությունների եւ քաղաքացիական հասարակության ներկայացուցիչներ։ Համաժողովի շրջանակում անցկացված կրթությունը, մասնագիտական զարգացումը եւ մարդկային կապիտալը անվտանգության ոլորտում խորագրով պանելային քննարկման առանցքում կրթական նոր մոդելների ներդրման կիրառելիության, վերապատրաստման գործընթացների արդյունավետության գնահատման, ինչպես նաև մարդկային ռեսուրսների կառավարման կատարելագործման հարցերն էին։ Քննարկման բանախոսներն էին ազգային ժողովի падգամավոր, աշխատանքի եւ սոցիալական հարցերի մշտական հանձնաժողովի անդամ Լիլիթ Ստեփանյանը, ներքին գործերի նախարարության կրթահամալիրի ռեկտոր Մանուկ Մուրադյանը, 112 օպերատիվ կառավարման կենտրոնի պետի տեղակալ Արմինե Հայրապետյանը, Կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարության բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտեի նախագահի տեղակալ Մկրտիչ Այվազյանը եւ հոգեբանների հայկական գիտական միավորում հասարակական կազմակերպության նախագահ Դավիթ Ամիրյանը։ Կարևորվել է կրթություն, գիտություն, պրակտիկա կապի ամրապնդումը եւ ընդգծվել, որ այն հնարավորություն է տալիս ձևավորել ժամանակակից մարտահրավերներին դիմակայելու ունակ բարձրակարգ մասնագետներ։ Կրթության արդյունքները երևում են ոչ միայն բուհը կամ միջին մասնագիտական կրթական ծրագիրը կամ նախնական կրթական ծրագիրն ավարտելուց հետո, այլև նաև աշխատանքի ընթացքում ձեռք բերած հմտությունների հիման վրա կրթական բաղադրիչը բարելավելու եւ հետագայում կատարելագործելու տրամաբանությամբ։ Անդրադառնալով համալիր մտածողության եւ սթրեսակայունության թեմային, բանախոսներն ընդգծել են, որ ժամանակակից մարտահրավերները պահանջում են պարզունակ լուծումներից անցում դեպի համակարգային եւ բազմաշերտ մոտեցումների։ Սա ենթադրում է գիտահեն կրթության ապահովում, ինչն ուղղակիորեն կնպաստի արտակարգ իրավիճակներում արձագանքման ժամանակի կրճատմանն ու մարդկային կյանքերի փրկության արդյունավետության բարձրացմանը։ Ժամանակակից մարտահրավերները եւ ժամանակակից աշխարհի բոլոր ուղղորդումները նրան են միտված, որ մեր գործողությունները այս ոլորտում լինեն ոչ թե արձագանքման, այլ կանխատեսման, կանխարգելման, հնարավորինս նվազեցման ուղղություններով։ Բանախոսների դիտարկմամբ ներքին գործերի նախարարության համակարգում ներդրվող երկխոսային մոդելը, որը հիմնված է սոցիալական հոգեբանության գործիքակազմի վրա, հնարավորություն է տալիս ծառայողների խորությամբ ընկալել տարբեր սոցիալական խմբերի վարքագծային առանձնահատկությունները։ Ընդգծվել է, որ ոստիկանության հանդեպ վստահությունը չի կարող ձևավորվել միակողմանի, անհրաժեշտ է կերտել այնպիսի հասարակություն, որի արժեքային հիմքում ընկած են մարդու իրավունքների հանդեպ անվերապահ հարգանքն ու արժանապատվությունը։ Միայն որակյալ կրթությունն է, որը որ կարող է ստեղծի այդ արժեքային հիմքը եւ այդ արժեքային հիմքը պետքա դառնա իրավունքի եւ մարդու իրավունքների գաղափարների վրա կառուցվող կրթական համակարգ, որը պիտի այդ հասարակությունը կառուցի։ Կրթության դերը դիտարկվել է նաև որպես արդյունավետ վահան հիբրիդային սպառնալիքների ապատեղեկատվության եւ մանիպուլյացիաների դեմ պայքարում։ Պետք է նաև հասկանալ, թե որքանով այն ուսումնառության վերջնարդյունքները, որոնք որ նախատեսված էին, իսկապես
ձեռք են բերվել եւ արդյոք դրանք ճիշտ էին սահմանված։ Նաեւ դրա համար պետք է հասկանալ, թե ինչպիսի ազդակներ մենք պետք է ստանանք շրջապատից, որոնց հիման վրա կարող ենք դատողություններ անել։ Անդրադարձ է կատարվել կրթական գործընթացներում գիտական ներուժի ներդրման եւ միջոլորտային հետազոտությունների իրականացման անհրաժեշտությանը։ Բանախոսները կրթությունը բնորոշել են որպես ռազմավարությունների ռազմավարություն, դիտարկելով այն որպես երկրի անվտանգության եւ զարգացման հիմնարար գրավական։ Ժամանակակից հասարակությունները բախվում են այնպիսի մարտահրավերների, որ 90-ականների հայը, 2000-ականների հայը չէին բախվում։ Եվ այս տեսանկյունից այո, կրթությունը ունի անելիք, մենք ակնկալիքներ ունենք ոչ միայն բովանդակային իմաստով, այլ նաև վերաբերմունքի տեսանկյունից։ Ամփոփելով պանելային քննարկումը բանախոսները շեշտել են, որ անվտանգությունը սկսվում է կրթությունից եւ միայն մասնագիտական գիտելիքներով եւ հմտություններով ողջված քաղաքացին կարող է ապահովել պետության կայուն զարգացումն ու հանրային անվտանգությունը։ Ապրիլի 13-ից 20-ը մայրաքաղաքում իրականացված ծառայության ընթացքում Երևանի պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 4701 խախտում, պահպանվող հատուկ տարածք տեղափոխելով 165 ավտոմեքենա, մասնավորապես հայտնաբերվել է ոչ սթափ 176 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 114 անձ, հայտնաբերվել է նաև հաշվառման համարանիշի հետ կապված 30, ճամրակապված վարելու 673, առանց մանկական նստատեղի քարսիթի 32, վարելու ընթացքում ծխելու 527, վարելիս հեռախոսից օգտվելու 247, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 193 եւ 1871 այլ իրավախախտում, 116 ավտոմեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 144-ը տեխնիկական զննություն չանցած, 66-ը լուսարձակների անսարքությամբ, 56-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով։ Բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության բաժիններ է տարվել 70 անձ։ Նույն ժամանակահատվածում մարզերում պարեկները հայտնաբերել են ճանապարհային երթևեկության կանոնների 15075 խախտում, պահպանվող հատուկ տարածքներ տեղափոխելով 250 տրանսպորտային միջոց, հայտնաբերվել է ոչ ստապ 217 վարորդ, առանց վարորդական իրավունքի վկայականի 386, կեղծ վարորդական վկայականով երթևեկող 2 անձ, հայտնաբերվել է նաև հաշվառման համարանիշի հետ կապված 76, շամրակապված վարելու 3667, առանց մանկական նստատեղի քարսիթի 357, վարելու ընթացքում ծխելու 633, վարելիս հեռախոսից օգտվելու 767, հետիոտնի որ սահմանված վայրով անցնելու 65, արագության գերազանցման 2545 եւ 4832 այլ իրավախախտում, 262 ավտոմեքենա շահագործվել է առանց ապապայմանագրի, 737-ը տեխնիկական զննություն չանցած, 459-ը լուսարձակների անսարքությամբ, 142-ը թաղանթապատված դիմապակիով եւ կողային ապակիներով, 7 վարորդ ուղղանվել է վարելիս նվագարկչի ստանդարտին չհամապատասխանող լրացուցիչ ուժեղացուցիչներ օգտագործելու համար։ Բացի այդ տարբեր կասկածանքներով ձերբակալվելու համայնքային ոստիկանության տարածքային բաժիններ է տարվել 63 անձ։ Գործարկվել է ներքին գործերի նախարարության ոստիկանության պաշտոնական նոր կայքը police.mia.gov.am-ը։ Ժամանակակից սկզբունքներով եռալեզու կայքը համապատասխանում է Հայաստանի Հանրապետության հանրային ծառայությունների թվայնացման սկզբունքներին, գործում է անպայման տիրույթում, արագագործ է եւ ծավալուն։ Տեխնիկական լուծումների արդյունքում կայքում գործում է նաեւ Եվրոպական միության ստանդարտներին համապատասխան ալգորիթմ, որի շնորհիվ այն հասանելի է նաեւ սահմանափակ կարողություններ ունեցող անձանց։ Կայքը հասանելի կլինի որոնման տարբեր համակարգերով, այլ երկրներում, ինչպես նաև հարմարեցված է տարբեր սարքավորումների էկրանների չափերին։ police.mia.gov.am-ը համահունչ է ներքին գործերի նախարարության ոստիկանության օպերատիվ գործառույթներին։ 112 բարև ձեզ, լսում եմ։ 112 լսում եմ ձեզ։ Քաղաքը նշեք։ Բարի շնորհակալություն, ընդունած եմ։ Ազանգ ունենք քաղաքացուն օգնություն անհրաժեշտ Մաշտոցի փողոցներում։ 112 մեկ զանգ արագ արձագանք։